առաջին հյուրը լինելու է հասարակական գործիչ, մանկավարժ, Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի հիմնադիր, Հայաստանի Հանրապետության կրթության ակունքներում կանգնած, իմ կողմից մեծ եւ խոր հարգանքի արժանի Աշոտ Բլեյանը։ Ես ուզում եմ խնդրեմ տեխնիկական թիմից, որպեսզի միանանք պարոն Բլեյանին։ Սիրելի հետևորդներ, ուզում եմ նաև ձեզ խնդրեմ մեկնաբանություններում նույնպես կիսվեք ձեր կարծիքներով, գրեք ձեր տեսակետը, արտահայտվեք, խոսեք, ինչ եք մտածում այս ամենի մասին, ինչքանով եք կարևորում կրթությունը եւ գիտությունն ու տեխնոլոգիան։ Արդյոք մենք պատրաստ ենք համապատասխան դասեր քաղելու մեր այսօրվա իրականությունից, արդյոք մեր հասարակությունը պատրաստ է ընկալել սեփական սխալները, վերլուծել դրանք եւ այլևս չկրկնել, որովհետեւ կրթություն չի նշանակում միայն դպրոց գնալ կամ համալսարան։ Կրթություն նշանակում է սովորել, վերլուծել, քննադատել, առաջ գնալ, չվախենալ սեփական սխալներից։ Ահա, կարծես մենք արդեն միացանք պարոն Բլեյանին։ Պարոն Բլեյան, բարի օր։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք, պարոն Բլեյան։ Լավ, շատ լավ, շնորհակալ եմ։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ ժամանակ եք գտել կրթությունը ներսից հարթակին միանալու եւ ձեր տեսակետը մեզ հետ կիսելու համար։ Պարոն Բլեյան, իմ համար դուք կրթության մեծություն եք, որը կանգնած է կրթության ամենաակունքներից եւ կարծում եմ ձեր խոսքն ու ասելիքը այսօր հասարակության համար շատ կարեւոր կլինի։ Փորձեմ օգտակար լինել։ Իսկ կրթական համակարգի ինչպիսի բացեր Երևան եկան այ պատերազմի շրջանում, ինչ եք կարծում։ Մենակ պատերազմն եք շեշտում, բայց 2020 թիվը արտակարգ տարի էր, չէ՞։ Նկատի ունեմ մարտ ամիս սկսած այդ համավարակով, երբ որ դպրոցներին կրթական համակարգը դրեց իրեն համար ոչ սովորական վիճակի մեջ։ Եվ այս առումով այն անջատումը, որ տեղի ունեցավ, ցանցային անջատում էր, չէ։ Եվ դա բերեց կրթական համակարգի կաթվածի։ Դա գիտեք, մի կողմից բացառիկ նպաստավոր, ես կներեք, չեմ ուզում որևէ ձևով վիրավորական բաներ ասել, բացառիկ նպաստավոր էր զուտ հեղինակային մանկավարժության զարգացման առումով, որովհետև այն արտակարգ վիճակը, որ ստեղծվեց, այն սահմանափակումները, որ եղան, դրանք ստիպում էին պարզապես ինքնավարության, ինքնուրույնության, իսկ առանց այդ ինքնավարության, ինքնուրույնության, առանց սեփական փորձի չկա մանկավարժության զարգացում։ Եվ ասենք, եթե ինքը համակարգը պատրաստ լիներ այդպիսի անջատումների, այդ անջատումները ինքը լիովին կարող էր օգտվել։ Օրինակ զուտ հեղինակային մանկավարժության առումով ես գտնում եմ, որ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի համար ամենաարդյունավետ տարիներից էր։ Որովհետև այն ինչ որ խանգարում էր մեզ, տվյալ դեպքում դադարեց խանգարել եւ սկսեցին բաներ աշխատել, հա, օգտակար բաներ աշխատել, որոնք մենք առաջ չունեինք։ Տեսեք, պետական համակարգը, այդ պետական ամբողջ բան, ինքը խանգարում էր։ Հիմա ինքը անջատվեց, ինքը չկա, չէ, այդ լավ է։ Այդ նկարում եմ իր անընդհատ ստուգողի, տեսչական, միսի բան, ինքը չկա, չէ, ինքը այդպիսի վիճակում է եւ ստիպված է ավելի հանդուրժող լինել, չէ։ Բայց մյուս կողմից այն դպրոցները, որոնք սովոր էին այդ թելադրանքի, իսկ դա պետական կրթական համակարգն է, նրանք առանց այդ թելադրանքի չէին կարող, իրանք այդ մահանա էին ման գալիս, չէ, եւ այդ մահանան բերեց դրան, որ կարելի է չաշխատել, այսինքն հայտնվել թոշակառուի կարգավիճակ։ Այսինքն մի ամբողջ կրթական համակարգ մի շրջանում, հենց ձեզ այդ համաձայն եմ, երբ որ արդեն պատերազմն էլ միացավ, երբ որ թվում էր, թե ինքը զուտ բանի առումով թեկուզ որպես սոցիալական խնդիր իրավունք չունի ընտանիքին մենակ թողնի, նույն մանկապարտեզների մասով բան մանկապարտեզները պիտի աշխատեն, հա, որ առաջնագծում ուրեմն հայտնված է հոր խնդիրները, որ փոխանցվել են մորը եւ այլն, որ ընտանիքը ստանա աջակցություն, չէ, որոշակի պետության կողմից, պարզվեց, որ կրթական համակարգը
այդ խնդիրները չի կատարում, փակվեցին քաղաքային մանկապարտեզները, չէ, դա նախադպրոցական հաստատությունները, դպրոցները եւ այլն ամեն ինչ թողնվեց ընտանիքի վրա, գումարած առաջնագծին սպասարկել եւ այլն։ Եվ ինչ մնաց դպրոցներին, սկզբունքորեն ինչ որ ցանցեր գործել, չէ, ինչ որ բարեգործական բաներ անել, որոնք պետք էր մեկ-մեկ հեռուստացույցով ցույց տալ եւ այլն։ Եվ այս բանը, երբ որ անջատվում ամբողջ արդեն ուսուցման համակարգը, այդպես ասենք, հա, երբ որ թվում էր թե սովորողի համար ավելի նպաստավոր վիճակ է, իրեն խանգարող չկա, ինքը ունի ինտերնետ, ունի ինքնակրթության լայն հնարավորություն, կան ծրագրեր ամենատարբեր, չէ, եւ այդ ժամանակը կարելի է օգտագործել իր սիրո համար, ինչ որ ինքը ուրեմն ինչին ինքը նախապատվություն է տալիս։ Այսպես կարող եմ ասել նաև ուսուցչին, հա, բանի առումով, տեսեք, մի օրինակ բերեմ, մենք այս տարի հունիսի 1-ից սկսեցինք մեր առաջին դասարանցիների, 6 տարեկան առաջին դասարանցիների գործունեությունը, որտեղ ընդունելությունը կատարեցինք առցանց, ասենք մայիս ամսին դասարանները ձևավորված էին, 11-12 դասարաններ, առաջին դասարանները նկատվում։ Եվ քանի որ բոլոր ուսուցիչները մեդիագրագետ են, հա, բոլոր ծնողները բան են արել, ընդունել են այդ կրթական ծրագիրը, որտեղ հա թվային միջոցով է ուսուցում նախագծերով, եւ ինչն էր խանգարում ուսուցչին իր տանը նստած, օրինակի համար, իր դասարանը ունած երեխաների հետ սկսել աշխատանք։ Ոչ մի բան պարզվեց։ Եվ այդ առումով այս ամառվա 3 ամիսը շատ արդյունավետ էր այդ երեխաների համար։ Մի կողմից զբաղմունք մտավ, որովհետև ինչ պիտի աներ 4 պատի մեջ փակված երեխա։ Այս առումով ուսուցումը հետաքրքիր էր, կապը նոր մեծահասակի հետ, որտեղ իր մոտ կար սպասումը դպրոցի, ինքը պիտի գնա դպրոց, հանդիպի հետաքրքիր, շատ բան իմացող ուսուցչի եւ այլն եւ այլն։ Ես այս օրինակները պատահական չեմ բերում, կամ օրինակի համար ճամբարները, ուսումնական ճամբարներ, երբ որ կարելի է փոքր խմբերով կազմակերպել ճամբարներ, եւ որտեղ այնտեղ ընտանիքները վստահում են դպրոցին միջավայրին, հա, որպեսզի երեխան տնից դուրս գա, հա, որպեսզի հնարավոր լինի շփում կազմակերպել իր հասակակիցների հետ, հոգեբանական խնդիրներ չառաջանան, կամ ասենք նախադպրոցական մեր համակարգ ամբողջովին մինչև վերջ աշխատես, դա շատ կարևոր։ Կամ բաց էին մեր բոլոր դպրոցները, բաց էին բոլոր լաբորատորիաները, բոլոր արհեստանոցները, այսինքն խրախուսվում էր, որպեսզի սովորողը բացառելով ինքն իրան վնասելու, հա, բանը, ինքը, որտեղ ինքը ուզում է սովորի, ինքը կարող է լրացիչ հիգիենիկ բաներ, միջոցառումներ կիրառի, եւ այս առումով ինքն է իր ուսուցումը, այսինքն ուսուցումը մարդու գործն է։ Այստեղ ստացվեց հետաքրքիր բան, ես ավարտեմ։ Վերջում գործն է ուսուցումը, նախ եւ առաջ անհատի իր ընտանիքով, հա, որը շարունակ հրախուսություն բան անում։ Թե դա բան է, ինչ որ պարտադրված մի բան է, եւ եթե պարտադրանքը վերանում է, հնարավոր է չսովորել, ինքը անջատում է, ինքը դադարում է սովորել։ Ես այս հարցադրումները ուղղակի ուզեցա անել եւ իրոք մանկավարժության զարգացման առումով ինքը նպաստավոր վիճակ էր։ Ուրիշ բան, որ սա արձանագրեց մեզ մոտ, որ մեր դպրոցները հա այդ ինքնուրույնության, ինքնավարության անհրաժեշտ մակարդակը չունեն։ Պարոն Բլեյան ջան, ես իհարկե կրթական Սեբաստիացի կրթահամալիրում եղել եմ, տպավորվել եմ էապես, բայց ես ուզում եմ մենք այսօր ավելի շատ խոսենք համակարգային, պետական մակարդակով։ Այսօր Հայաստանը ճգնաժամի մեջ է, խոր ճգնաժամի, եւ ճգնաժամի իմ կարծիքով ակունքներում նաեւ կանգնած է հենց այդ կրթված եւ քաղաքակրթված քաղաքացի։ Գուցե ինչպիսի ինձ հետաքրքիր է ձեր տեսակետը։ Մենք ունենք իմ կարծիքով սուղ ժամանակ եւ ռեսուրսներ։ Ինչ հրատապ խնդիրներ ունենք լուծել, ինչ պիտի անենք կրթական համակարգում։ Գուցե վերջապես մեզ անհրաժեշտ է հասկանալ, գուցե մեզ պետք է պատրաստել տարածաշրջանի ամենակոփված երեխաներին, ամենաառողջապես լավ, ամենաառողջ, գուցե 3 լեզու իմանան յուրաքանչյուր երեխա, գուցե պիտի նրանք 10 տարեկանից բոլորը մասնակցեն նախնական զինվորական պատրաստությունների։ Ինչպիսի քայլեր է անհրաժեշտ, որպեսզի մեր վաղվա քաղաքացին այսօրվա իրավիճակում չհայտնվի։ Գիտեք, որ շատ ուզենակ շտապել, օրինակի համար, ուզենակ այն ճանապարհը, որ բնական
ենթադրում է զարգացման ճանապարհը դուք շատ արագ անցնեք, բայց այդ ճանապարհով պետք է անցնի երեխա։ Հա, եւ դուք ուղղակի անընդհատ կառաջացնեք կամ մեծացնեք անհանգստություն, ինչ որ ժամանակից հետո ձեզ չնել լսի։ Սա պետք է նկատի ունենալ։ Ես օրինակ այդ բանը չեմ հասկանում, այս որ դուք հիմա հարցադրումներ եք անում, ես ասում եմ լավ, այդ որ գործողության վերածենք, ինչ պիտի դառնա։ Մենք էլ հանկարծ բանենք անբան ծույլ, չգիտեմ, դժվար շարժվող, բանալվող մարդիկ ենք ու մենք էլ հանկարծ մի պահ մեզ ասեցին հրաման եղավ ու մենք դարձանք ուրիշ մարդ։ Այդպես չի լինում։ Այստեղ կարելի է ուրիշ կերպ հարցը դնել, ինչ ռեսուրսներ կան չօգտագործված, ինչ միջոցներ կան չօգտագործված, որտեղ դուք որ թե ասեք շատ փող օրինակի համար որտեղից, շատ էս ինչ պիտի հարցնեն որտեղից չէ, որտեղ ռեսուրսների խնդիր առաջանում, հատկապես հետպատերազմյան Հայաստանում հիմա այդ խնդիրը գոնե առաջիկայում անընդհատ կսրվի, կդառնա ավելի սուղ, երբ որ ավելի կենսական հարցեր առաջ պլան կմղվեն, չէ, եւ այդ փողի տրամադրումը տարբեր պատճառներով կհետաձգվի։ Ես դրա համար եմ ասում, գլխավոր ռեսուրսը այդ հետաքրքրվածությունն է, հետաքրքրությունը մարդու բնական ասեմ, աստվածատուր ասեմ, մարդու ես նկատում եմ երեխայի, ուսուցչի, սոցիումի, ընտանիքի եւ այլն։ Եվ շատ կարեւոր է, որ այն բոլոր խոչընդոտները, որոնք խանգարում են, որ այդ ռեսուրսները գործադրես դու մարդու կյանքում, նաեւ ինքնակրթության մեջ, ընտանեկան կրթության մեջ, դրանք օր առաջ սկսեն բանանել, աշխատել, գործի դրվել։ Որովհետեւ սա ավելի բանատում է, ես ինչ որ բաներ եմ ասում, հա, բայց դա ավելի շոշափելի է, ավելի կոնկրետ է, որովհետեւ այդ ռեսուրսները կան մարդու մեջ, ինքը չի օգտագործել կամ ընտանիքում ինքը չի։ Տեսեք, երբ որ ամառ մենք ասեցինք ինչ լավ անցնենք ընտանեկան դպրոցների, այսինքն ոչ միայն դրանք հեռավար կրթության ձևեր են, ոչ միայն դրանք օգտագործում են առցանց ուսուցման ձևեր, հա, այլ որպեսզի դրանք նաև հետաքրքիր լինեն, որպեսզի ընտանիքը, հա, դրսևորի, որպես միջավայր նաև իր առավելությունները, որպեսզի գնա փորձի փոխանցում, տարբեր սերունդներ, չէ, բանը, որպեսզի վերջապես ընտանիքի անդամը ծնողը մի քիչ ուշադիր բանանի նայի երեխան ինչ է անցնում, բանը կարդա այդ երեխայի անցանցը, այսինքն ունենա սեփական կարծիք, փորփրի, մտնի այդ ամեն ինչի մեջ, մտնի կոմունիկացիայի մեջ սեփական երեխայի հետ, այս բաները չի արվել, որովհետև ինչ ա եղել, պետական դպրոցով անցած, պետական կրթական ծրագրով անցած բանը, ծնողը, չէ, վստահել է երեխային, իրան հարմար ա եղել երեխային առավոտը դպրոց ուղարկելը, ինչ որ մի ժամի ընդունելը, չէ, այդ արանքում ինքը իր աշխատանքի հարցերն ալուց է ընտանեկան եւ այլն։ Ու մեկ էլ հանկարծ այդ ամեն ինչ չկա, ու այդ ամեն ինչ դրվում է իր վրաս։ Թվում է թե սարսափ, բայց սա պետքա տար այդ հնարավորությունը, չէ, մարդուն։ Այսինքն որ դու նպաստավոր դարձնես այդ սկզբից դժբախտ թվող հանգամանքները։ Ես սրա վրա հատուկ ուշադրություն եմ դարձնում, որովհետև առանց այս բանի ծնողին ներգրավելու իր երեխայի ուրեմն ուսուցման մեջ, առանց ծնողի ու դպրոցի միջև այս կապի, այս անջրպետի վերացման, ես մի քիչ դժվար եմ հասկանում հաջորդ քայլերը ինչպես են լինելու, որտեղ ինչ է փոխվել ուսուցչի մոտ։ Ուսուցիչը հակառակը հանարեց հարմարվեց, չէ, բանի, այդ թոշակառուի վիճակին, որ կարելի է բան չանել, օրինակի համար, չէ, ստանալ ինչ-որ մի գումար, չէ, որին թոշակ պիտի անվանես, ուրիշ բան չես անվանի, բայց այդ վիճակը յոլայի վիճակ է ստեղծում։ Ինչ վերաբերում է ձեր ասած ռազմամարզականը, տոկունությունը, միսը բան, բայց այդ նախ եւ առաջ դպրոցների խնդիր հանրակրթական պետք է դարձնել, որ հանրակրթական դպրոցը հենց նախ եւ առաջ միջավայր է դրա համար, հանրակրթության համար։ Իսկ այդտեղ նախ եւ առաջ այդ տոկունությունն է, մարմնակրթությունն է, համաձայն եք, այդ խաղն է, իր ընկերների հետ լինելն է, այդ դժվարություններ հաղթահարելն է, համատեղ կյանքի խնդիրներ լուծելն է եւ այլն։ Եվ պարզվել, որ դպրոցական շենքերը, բակերը, միջավայրերը հարմարեցված չեն այդպիսի բաների համար, ծրագրերը, ուսուցիչը ինքը իր մտածողությունը, որտեղ ուրիշ բան է, չէ, դպրոցը, այդ քննությունների նախապատրաստող, չէ, մի հատ հաստատությունը։ Հիմա այս ամբողջի փոփոխությունը պետք է կատարի ուսուցիչը, դպրոցը,
կենթադրի ուսուցչի դպրոցի ինքնուրույնության, ինքնավարության ավելի բարձր մակարդակ։ Այսինքն մենք եկել ենք հեղինակային դպրոցի գաղափարին, ոչ թե այլընտրանք որպես, այլ որ պատասխանատվությունը լիարժեք իրական փոխանցվի դպրոցին ուսուցչին, կազմակերպման փոփոխությունների առումով։ Պարոն Բելյան, իրականում իհարկե դուք ճիշտ եք, բայց մենք ես դա որպես դասանկրթական ծրագրի հիմնադիր շփվում եմ Հայաստանի Հանրապետության բոլոր դպրոցների, ներառյալ մարզային, գյուղական եւ նաեւ դպրոցներ, որոնք ինտերնետի, տեխնիկայի եւ այլն մեծ խնդիրներ ունեն։ Իսկ ծնողներն էլ անընդհատ մրցավազքի մեջ են սոցիալական իրենց խնդիրները հասցնելու, լուծելու համար։ Եվ իմ խորին համոզմամբ, այո, քաղաքացին պիտի վստահի իր կրթական համակարգին, իր պետությանը, որպես քաղաքացու դերը, որը ամեն օր աշխատում է, ուզում է իր հարկերը վճարի, որպեսզի ուզում է ինչ է ուզում իմանա սովորական քաղաքացին։ Ուզում է երբ հիվանդանում է ունենա որակով առողջապահական համակարգ։ Ուզում է երբ երեխային ուղարկում է դպրոց ունենա որակով կրթական համակարգ, որին պիտի վստահի։ Դժվար է ծնողին, որը որ նաև օրինակ անընդհատ աշխատում է հասնելու սոցիալական խնդիրներ, նստի երեխայի կողքը եւ անընդհատ զբաղվի երեխայի ինքնակրթությամբ։ Սա դժվար է։ Ես կարծում եմ այս բեռը հենց դրված է պետական հանրակրթության ուսերին, որպեսզի պատրաստի այնպիսի քաղաքացի, որը կարող է մարտահրավերներին այսօրվա դիմակայել։ Տեսեք, երկու դիտարկում։ Պատերազմը թվում է թե մեզ պիտի ազատեր պատրանքներից։ Ես իմ բլոգ ունեմ, որ վարում եմ, կարծեմ օգտագործել եմ այդ պատրանքազերծ լինել։ Որտեղ այդ տարածաշրջանի լավագույն բանակ, ամենամարտունակ բանակ եւ այլն, այս բաները չէ, բայց սրանք պատրանքներ էին, հա, բանի վերաբերմունքը կամ բան վերաբերմունքը, արհամարհական վերաբերմունքը հարևանի նկատմամբ, նրա ուժի, նրա կարողության, արհամարհանքը հարևանի հետ ռազմական հակամարտության։ Տեսեք, դուք ասում եք բան, ես ասում եմ մեջքով կանգնել դիմա, ոչ միայն չճանաչել դու որտեղ ես ապրում, այլ մեջքով կանգնել, եւ երբ որ դու 30 տարի դու ոչ միայն չես ներառվել, դու մեկուսացրել ես, հատուկ ամեն ինչ արել ես, որ ապրես մի տարածաշրջանում, հա, ու մեկուսացված լինես քո հարևաններից։ Համաձայն եք, չէ՞։ Այս սրանք փաստեր են, սրանք բան են, որոնց մեջ մենք ապրել ենք ու կանք։ Վերցնենք Արցախի խնդիրը, տեսեք, ես այդ օրինակը բերեցի 10 քանի տարի առաջ, երբ որ անհատական նոթբուքը մտնում էր բանի մեջ, գործակցության մեջ, մենք 2000 քանի թվականներին Արցախում առաջիններից ենք, որ բանի հետ, Unicom ֆիրմայի հետ, Բալդրյան Արմենի հետ փորձեցինք Արցախը այդ մեկ սովորող, մեկ ուրեմն համակարգիչ ծրագրով բանը ներառել, իրանց բացատրելով, որ դուք արտակարգ իրավիճակներում եք եւ պետքա ոչ թե այդ ֆորմալ համակարգը վերարտադրել, բանանել, հա, այլ ձեր միջոցները ավելի խելամիտ պետքա ծախսեք եւ դուք ամենալավ օգտագործողը պետքա լինեք ինտերնետի, դուք պետքա այդ ցանցային համակարգը ունենաք, հա, ինքնուրույն, անկախ եւ այլն եւ այլն, բայց դուք տեսաք, որ Արցախ չգնաց այդ ճանապարհով։ Եվ որ նայում ես, լսում ես Արցախի կրթության նախարարին, չես հասկանում, որ ինքը այդ դժվարությունները, այդ առանձնահատկությունները հասկանում է, գնահատում է այն վիճակը, որ ինքը հայտնվել է, որովհետև մարդիկ սովոր են կրթությունը կապեն ֆորմալ կրթության հետ, շենքի հետ կոնկրետ, օրինակի հետ, կոնկրետ ուսուցչի հետ, կոնկրետ դասացուցակի հետ, Իսկ Հայաստանի կրթության նախարարությունը դա հասկանում է։ Չէ, բայց այստեղ հիմա դուք նայեք, ես այն մարդկանցից չեմ, որը բանա իր խոսք ասելիս մտածում է, թե որևէ նախարար կամ կառավարությունը ոնց կզգա դրանից, հարցը այդ չի, բայց դու հիմա շատ կարող ես պահանջներ ներկայացնել, բայց ումից, այն կրթական համակարգից, որը չկա, որ այլ խնդիրներ է լուծում, այլ կազմակերպում է ստանում, մտավոր ռեսուրսները հասարակության մեջ են, նույն այդ համայնքում կարող է լինի գյուղում, բան եւ այլն, որտեղ չօգտագործված ռեսուրսներ կան, այդ մարդկային, ու պատկերացեք այդ մարդիկ էլ, որոնք կարող էին ուսուցանել անգամ, այդ մարդիկ էլ սկսում են ոչ թե ուսուցանել, զբաղվել, ներգրավել, մասնակցել այդ նոր համակարգի ստեղծմանը, նրանք անպտուղ պահանջներ են ներկայացնում, կամ օտարում են, նյարդայնանում են, ինչ է փոխվում։
որովհետև այդ դուք ասում եք, ես ասում եմ դուք պետք է մասնակցեք այդ նոր կրթական համակարգի։ Դուք պետք է կարողանաք համընկային խնդիրներ, այդ թվում կրթական խնդիրներ ձևակերպել։ Այո, ինչ արած, այս մեր վիճակն է, դուք պետք է ուրեմն նաև ձեր ներդրումը ունենաք, ընդ որում ես բանը զուտ նյութական բաներ նկատի չունեմ, հենց մասնագիտական առումով։ Հա, պետք է միաձեր այդ շենքին նայեք այդ առումով, դա արդյոք գյուղական է թե չէ, դա արդյոք որպես միջավայր հիգիենիկ է թե չէ, դա այս վիրուսի պայմաններում ինքը հնարավորություն տալու է թե չէ, դա բացօթյա չէ թե չէ, դա դպրոցաբնության գրքում թե չէ, եւ լիքը բաներ, համաձայն եք, եւ այսինքն քո երեխայի կրթության վերանայման ընթացքում դու ինքնակրթվելու ես եւ այս ճանապարհը ցանկալի արագ անցնել, բայց ոնց դու պետք է սկսես, հակառակ դեպքում դու ուղղակի կհայտնվես ուրիշ բանում նորից, լուսանցքում կհայտնվես։ Պարոն Բելյան, ունենք եւս 2 րոպե եւ ես ձեզ ուզում եմ իմ հարցը տալ, դուք դեռ պատերազմի սկզբին ձեր Facebook-յան էջում գրառում եք կատարել, ձեր աջակցությունը հայտնելով Հայաստանում հիմա ժամանակավոր բնակչություն հաստատած արցախցի սովորողներին, ես ուզում եմ նախ ժամանակավոր արտահայտությունը ուզում եմ հասկանալ, արդյոք կարծում եք հնարավոր կլինի այդ մարդկանց վերադառնալ, եւ երկրորդ հարցս, արդյոք մենք կարողացանք վերջիններիս համար ապահովել անհրաժեշտ ուսումնական գործընթացը, երբ նրանք եկան Հայաստան։ Իհարկե, զուտ Հայաստանով մեկ, պես չի, որ ես ուսումնասիրել եմ, բայց երևում է, եթե մենք մեր երեխաների համար չկարողացանք, արցախցիների համար չպետք է կարողանայինք ցավոք սրտի, շնորհակալ եմ, որ ուշադիր եք, իդեպ իմ կոչը նամակը շատ արագ արձագանք գտա, որովհետև կրթահամալին երևի ճանաչում էին, ինձ վստահում էին, եւ մենք շաբաթները ունեցել, որ մինչեւ 200 արցախցի սովորող ենք ունեցել, տարատարիք տարբեր գյուղերից, քաղաքներից եւ այլն, եւ ամենահետաքրքիրն այն է, որ խոսքը ոչ միայն այն 80 ընտանիքների մասին մարդկանց, որոնք ապրում էին կրթահամալիրի կացարաններում, մենք այդպես հիմա էլ ունենք, այլ նրանք տարբեր տեղերում էին ապրում քաղաքի, անգամ քաղաքամերձ, բայց իրենց համար կարևոր էր, որ իրենց երեխաները կրթահամալիրի որևէ ծրագրում, դասընթացում, այդ ուսումնական ճամբարներում ներառված լինեն։ Մենք դա դիտում էինք նաև մանկավարժություն փոխանցելու ձև, ես անգամ հումորով ասում եմ, եկուց կբաժանվենք ձեզանից, այսինքն կուղարկենք ձեզ ձեր մշտական, չէ, կուղարկենք ձեր ծննդավայր, ձեր այդ թանկ բան պիտի դնենք, իսկ ինչ պիտի ավելի թանկ բան դնենք, չէ, քան այդ ձուկ որսալու կարողությունը, չէ, ձկնորսական պարագաներ։ Այսինքն ինքնակրթության, կրթությունը հեղինակային դարձնելու, դրա համար քո պատասխանատվությունը ստանձնելու։ Եվ տեսեք, այդ 200 հոգուց այսօր մնացել են 60-ը, այդտեղ ուրախալի բան կա, իհարկե չի նշանակում, որ բոլոր մնացածը վերադարձել են, այդ նշանակում է մի մասը պարզապես տեղափոխվեցին իրենց բնակավայրին ավելի մոտ դպրոցներ, բայց մի լավ բան կա, որ մենք հենց սկզբից խնդիր դրեցինք, որ հետո արցախցիների հետ շարունակելու ենք, նրանք վերադառնալու են անկախ պատերազմի արդյունքներից, արցախցիներին մենք մենակ չենք թողնելու։ Այսինքն այս Հայաստան-Արցախ նոր համակեցությունը մեզ համար միասին այս բարդ շրջանը անցնելու հետևողական միջևերջ։ Այստեղ էլ կարելի է մեղավորներ գտնել, չգիտեմ, բանաներ, բայց ավելի ճիշտ է միասին անցնել այս բարդ դժվար ճանապարհը, որովհետև մի բան մենք ձեռք բերեցինք, հարազատությունը, ընկերությունը։ Մենք իրար ավելի լավ ճանաչեցինք, ինչպես առաջնագծում հայաստանցին, արցախցին իրար հետ կռվեցին ու տեսան, որ նրանք նույն հայրենիքն ունեն, չէ, եւ կարող են նույն անձնազոհությունը, այդպես էլ մենք համատեղ սկսեցինք վերջապես ապրել։ Եվ այս համատեղ ապրելու բանը կյանքը շատ մեծ ձեռքբերում է։ Ես կարծում եմ սա ռեսուրս է, որ կորցնել չի կարելի։ Հենց այս նոտայի վրա էլ ուզում եմ ձեր թույլտվությամբ ավարտել մեր զրույցը, միասնություն։ Այո, ես համաձայն եմ, մենք պարտավոր ենք միասին անցնել այս ամենի մեջ։ Շիտակ ու միասին, այո։ Շնորհակալություն, պարոն Բլեյան, Սիրով, միշտ պատրաստ միանալու համար։ Առողջ եղեք։ Սիրով։